Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխխոսնակ, քննարկում ենք Վահագն Ալեքսանյանի ընտրության հարցը ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում, ուզում եմ այնպես ինչպես պարոն Ռուբինյանի դեպքում ասել, որ պարոն Ալեքսանյանն էլ իր քաղաքական կարիերայի ընթացքում ուղեկցել եմ մի բան էլ ավել, երբ դասավանդել եմ նրան Երևանի պետական համալսարանում և ուզում եմ ասել, որ այն երիտասարդ տարիքից այն սկզբունքայնությունը, որ ունեցել է պարոն Ալեքսանյանը, այն պահպանվել է և դա լավ որակ է քաղաքական գործչի համար և այս ընթացքում մենք շատ արդյունավետ աշխատել ենք տարբեր ուղղություններով և ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը, այնուհետև նաև խմբակցությունը ճիշտ որոշում են կայացրել առաջադրելու պարոն Ալեքսանյանին և շատ ուրախ կլինեմ նրան տեսնել փոխնախագահի պաշտոնում այս մասում։ Ես նախորդ խոսակցությունն եմ ուզում շարունակել, որովհետև եթե մենք առաջիկա տարիների համար 9-րդ գումարման ազգային ժողովի հետ կապված պայմանավորվածություններ ձեռք չբերենք, մենք էլի հետ ենք գնալու 5 կոտրած տաշտակի առաջ, անցած օրերի մեր քննարկումները գնահատում եմ որպես դրական, բայց որոշակի մտահոգիչ բաներ կար, դրվագներ կար, որոնց կուզեի անդրադառնալ և այս ելույթը իրականում չէի ունենա այս մասով, եթե չլիներ պարոն Գեգամ Մանուկյանի ելույթը և որքան էլ որ տարօրինակ է պարոն Մամիկոն Ասլանյանի ելույթը։ Ինչ է ասում պարոն Մանուկյանը, ասում է ուժեղ Հայաստանին է դիմում, ասում է այդ որ մենք ստեղ մաշվել ենք ձեր համար, որ գաք սենց մեծ ֆրակցիա ունենաք, նախորդ ընդդիմադիր ֆրակցիաների գումարից պատգամավորական մանդատների մի բան էլ ավել, բայց այդ մենք հենց այնպես չենք մաշվել, էլի, այս իշխող խմբակցության հետ տենց կոնստրուկտիվ խաղեր մի խաղացեք, արեք այն, ինչ որ մենք ենք նախկինում արել։ Հիմա ես ուզում եմ այս արձանագրենք, որպեսզի հետո այլ հարցեր չլինի և նորից ընդդիմադիր խմբակցություններին, այդ թվում նաև Հայաստան դաշինքին կոչ անել չկրկնել նախորդ գումարման սխալները, որովհետև օբյեկտիվորեն իշխանությունը ունի բազմաթիվ օրինական հնարավորություններ իր դիրքերը ամրապնդելու և ինչպես նախորդ անգամ ասեցի, ամենալավ միջոցը ընդդիմության համար գալ իշխանության, դա այն է, որ ներկայացնի գաղափարներ, ստեղծի հանրային դիսկուրս, իշխանությունը կկատարի դա լավ է, ընդդիմությունը կասի դա իմ արածն է, չի կատարիլ իշխանությունը, տենց դուխով կգնա 5 տարի հետո, հանրությանը կասեք, որ այ այսքան լավ բաներ ենք առաջարկել և դուք ուզում եք, որ դա լինի, բայց այս իշխանությունը դա չի արել և հետևաբար ինձ ընտրեք և դա այդպես է աշխատում ամբողջ աշխարհում և մյուս դրվագը իհարկե վերաբերում է պարոն Մամիկոն Ասլանյանի ելույթի վերջին մասին, երբ որ ասեց, որ դուք ամեն ինչ անելու եք, որ մնաք իշխանության, մենք ամեն ինչ անել ենք, որպեսզի ձեզ հեռացնենք, եթե այս տրամաբանությամբ գնանք, էլի սա հակամարտություն է և հակասում է այն, ինչ որ ես ձեզ ասեցի, դուք մեզ հեռացնելու համար ստեղ չպետք է աշխատեք, դուք պետք է աշխատեք ի բարօրություն մեր մեկ քաղաքացու 3 միլիոնից, պարոն Ղազարյան չընդհատեք, այդ մեկ քաղաքացու, երբ որ դուք այդ մեկ քաղաքացուն պայմանական ձեզանով անեք ձեր լավ գաղափարներով, իշխանությունը դա բանաձև է, ինքը կհեռանա շատ հանգիստ այդ ժողովրդի պահանջով և այլն։ Մենք էլ որպես իշխանություն աշխատում ենք այն ուղղությամբ, որ քաղաքացին մնա իշխանության կողմեն մեծամասնությունը որ տվել է և հաջորդ ընտրություններին նորից վերընտրվի։
Բայց ինչ ենք մենք ունենում այս ընթացքում։ Ես անկեղծ ես պետք է ասեմ, ես լսել եմ վերջին 4 օրերի բոլոր ելույթները։ Դուք տեսել եք, որ ես այդտեղ նստած հատ լսում եմ ձեր բոլոր ելույթները եւ անկեղծորեն պետք է ասեմ, որ բավականին շատ կետեր եմ գրել ինձ մոտ, որոնք պատրաստվում եմ իմ գործընկերների հետ քննարկել, որոնց մեջ նաեւ որպես մեղադրանքներ տեսել եմ որոշակի խնդրեմ, որ կարող է դրա տակ ճշմարտություն կա, տեսել եմ որոշ առաջարկներ, որ կարող ենք իրականացնել եւ դրանից մեր հանրությանը ավելի լավ լինի։ Եվ ես կարծում եմ, որ սա պետք է լինի իշխանություն, ընդդիմություն, գործակցության, համագործակցության այդ հնարավորությունը։ Այդ բոլորը քաղել եմ ձեր ելույթներից, բայց նաեւ ձեր ելույթներում այնպիսի բաներ կան, որ կարծում եմ մեզանից ժամանակ եւ ռեսուրս է տանում։ Ավելի քիչ ժամանակ ստեղ կնստենք, բայց ավելի արդյունավետ կաշխատենք։ Ասենք, չգիտեմ, Տիկին Մաթևոսյանը հերթական ֆեյքերի շարքն է ներկայացնում, ասենք, փակում եք парքի անկյունները։ Որտեղ մի օրինակ կարող եք ցույց տալ։ Չեք կարող ցույց տալ այդպիսի բան։ Ասենք տարբեր դեղին մամուլի ռեպորտաժներից կամ վերնագրերից գալիս եք այստեղ օրինակներ եք բերում, ֆեյքեր, կատարյալ ֆեյքեր, կամ այս թեման ինձ թվում է մենք կխոսենք առաջիկայում, բայց դա տեղավորվում է նաև իրական Հայաստան տրամաբանության մեջ, որը ինչպես նախորդ անգամ ասեցի արդեն, որ երրորդ անգամ արժանանում է մեր հանրության հավանությանը, եկեղեցու պատմության առարկան փակել են։ Այո, որովհետև եկեղեցին առանձին չի պետությունից։ Եվ եկեղեցու պատմությունը նաև մեր պետության պատմությունն է։ Իսկ հայոց պատմություն փոխելը Հայաստանի պատմության, էլի այդ տրամաբանության մեջ է, որովհետև Հայաստանի Հանրապետության պատմությունը այդ ամբողջ պատմությունն է, այդ թվում նաև եկեղեցու պատմության։ Եվ այս հին թեմաները նորից բերել օրակարգ, դուք եք ասում, չէ՞, մի գնացեք, ասեք, ով ասեց մեր գործընկերներից, կարծեմ պարոն Ասլանյանն էլի 99 թիվ կամ 30 տարի հետ։ Գնում եք հետ, պատասխանը ստանում եք։ Որովհետև սրանք փակված թեմաներ են, որոնք կարծում եմ պետք չի արծարծել, կամ այդ բան, ընտրությունների գիշերը մանտրայի պես բոլորը կրկնում են, ժամը 2-ին ամփոփումը ընտրությունների դադարել է։ Ձեր բոլոր ընդդիմադիր կայքերը on-line հեռարձակել են այդ թվում 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին, 6-ին, մինչև ժամը 8:20 կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքի ամփոփումը, որ անընդհատ այդ թվերը փոխվել է, անընդհատ։ Ինչ դադարի մասին է խոսում։ Դադարելներ, պարոն Վարդևանյանը սահմանադրական դատարանում կհաներ ու անընդհատ կբարձրացներ այդ հարցը, որ այսպիսի աղաղակող բան է եղել։ Կամ մի հատ ուրիշ թեմա կա, ասում եմ, դուք մեծամասնություն եք ձեռք բերել փոշիացած ձայների շնորհիվ։ Այստեղ քանի պատգամավոր կա ձեզանից, որ էլի փոշիացածով մանդատներ են ստացել։ Քանի ինչի եք վերցրել այդ փոշիացածով մանդատները։ Այդ դրա արդյունքում Հարություն Հարությունյանը, Շիրազ Մանուկյանը, Անուշ Միրզոյանը, Անուշավան Մանուչարյանը, Հասմիկ Գենգոյանը չէին դառնալու պատգամավոր։ Եք տվել այդ մանդատները, ինչ եք ասել, այ փոշիացածով, լավ է կարևոր վերցրել եք, որովհետև դա օրենսդրությամբ է այդպես։ Կամ Հայաստան դաշինքում մեր շատ սիրելի Մեսրոպ Մանուկյանը օրինակ չէր կարողանալու դառնալ պատգամավոր, Լիլիթ Գալստյանը չէր դառնալու պատգամավոր, Արտուր Սարգսյանը, որ վահանակը բանը անվան այդ ցուցանակը բերում եք այստեղ ցույց եք տալիս, այդ փաստարկել չէիք ունենալու, այս 3-4 օրա դա ձեր հիմնական թեման է, բայց այդ էլ չէիք ունենալու։ Հիմա էլի շատ բաներ ունեի ասելու, բայց կոչ կանեմ թույլ չտաք նաև ձեր գործընկերներին այս ամբիոնը վերածել եւ խորհրդանը վերածել Անժելա Թովմասյանի տաղավարին, որը ժողովրդի մեջ կոչում են Անժեոյի բեսեդկա։ Մի թույլ տվեք այդպիսի բան անել։ Եվ վերջում ուզում եմ Լևոն Քոչարյանի ելույթի մի դրվագին անդրադառնալ, որ այստեղից ժպտալով ասում էր,
եւ քմծիծաղ տալով ասում էր, եւ այդ քմծիծաղի մեջ ձեռ առնելիք էր կար մի քիչ, որ դե օրենքն էլ է ձեր ձեռքը, ինստիտուտներն էլ են ձեր ձեռքը, այդքան ասում եք հայրս կամ նրա ժամանակահատվածում բոլորը մեղավոր են եղել, այդ պատժեիք եւ ինքը ճիշտ է ցավոք։ Ինքը ճիշտ է ցավոք եւ ես պրետենզիան մեր ժողովրդի կողմից է եղել եւ ես կարծում եմ ավարտում եմ, որ քաղաքական այս անարդարությունը իր հանգուցալուծումը կգտնի, շնորհակալություն։